Մարդկան զանգվածային սպանությունը չի կարող որևէ կերպ արդարացված լինել։ Ոգեկոչել ցեղասպանությունը չի նշանակում մեղմել ցավը։ Առերեսվել սեփական պատմության եւ հիշողության հետ։ 2015-ն անմորուքի գույներով ու հիշում ենք եւ պահանջում կարգախոսով անցավ։ Տարեսկզբին ամբողջ հայության անունից հրապարակվեց համահայկական հռչակագիրը ուղված աշխարհին։ Հայության կամքն ու իղձերն արտահայտող փաստաթղթի օրինակներից մեկը փոխանցվեց Միացյալ ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարին, մյուսը հանձնվեց Հայաստանի Հանրապետության ազգային արխիվ։ Հրչակագրի հրապարակումից 3 ամիս անց ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդի բարձունքում Հայաստան ժամանած 4 երկրների նախագահները, տարբեր երկրների դեսպաններ, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ ամբողջացրին ցեղասպանության խորհրդանի Շանմորուկի տեսք ունեցող ծաղկեպսակը։ Ապրիլի 12-ին Վատիկանում աննախադեպ արարողություն էր։ Սուրբ Պետրոս տաճարում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին պատարակ մատուցեց կաթոլիկ եկեղեցու առաջնորդը։ Հայոց ցեղասպանության 100-ամյակը հիշելը պարտադիր է, որովհետև ուր հիշատակ չկա, այնտեղ չարիքը դեռ բաց է պահում վերքը։ Ծածկել հանցանքը նշանակում է թողնել որ վերքն արնահոսի։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապի խոսքերն աշխարհի հեղինակավոր լրատվամիջոցները տարածեցին ռոպեների ընթացքում։ Մարդկությունը անցած դարում ապրել է 3 մեծագույն չլսված ողբերգություն։ Առաջինը համընդհանուր ձևով սահմանվում է որպես 20-րդ դարի առաջին ցեղասպանություն, որին զոհ գնաց ձեր ազգը, մյուս երկուսի պատասխանատուներն են նացիզմն ու ստալինիզմը։ Արարողության ընթացքում Սուրբ Գրիգոր Նարեկացուն շնորհվեց տիեզերական